Հայաստանի ազգային ժողովի նախագահը Անկարայում հանդիպել է Թուրքիայի խորհրդարանի նախագահին Ալեն Սիմոնյանն ու Մուստաֆա Շենթոփը մինչև պատվիրակությունների հանդիպումը 20 րոպե առանձին են զրուցել։ Սիմոնյանն ասել է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում որոշակի ձեռքբերումներ են արձանագրվել և ինքը հույս ունի իր այցով կնպաստի, որ փոխվի օթային տարածքը հայկական ավիաընկերությունների համար փակելու Թուրքիայի որոշումը։ Շենթոփը նշել է, որ իրենց համար զգայուն և ցավալի հարց է Երևանում Նեմեսիս ու Շախպյուր կոթողի բացումը։ Հայաստանի խորհրդանի նախագահը իր խոսքում ընդգծել է, որ Հայաստանը առանձնահատուկ կարևորում է հայ-թուրքական ցամաքային սահմանի բացումը երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագրեր ունեցող մարդկանց համար։ Նա ափսոսանք է հայտնել, որ իրեն չի հաջողվել դիվանագիտական անձնագրով հատել ցամաքային սահմանը Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդանական վեհաժողովին մասնակցելու համար։